Խոստովանություն եւ թողություն, Երանի նրան ում անօրենությունը թողություն գտավ եւ ում մեղքը ծածկվեց, Երանի այն մարդուն, որին Տերը անօրեն չի համարում եւ նենգություն չկա նրա հոգու մեջ, երբ ես լուռ մնացի, ոսկորներս մաշվեցին ամեն օրվա հառաչելուց, որովհետեւ ցերեկ ու գիշեր քո ձեռքը ծանրանում էր ինձ վրա, իմ թարմությունը ամռան չորություն դարձավ, ես մեղքս հայտնեցի քեզ եւ չծածկեցի անօրենությունս, ասացի, օրինազանցությունս խոստովանեմ Տիրոջը, եւ դու թողեցիր իմ մեղքի անօրենությունը, դրա համար էլ ամեն բարեպաշտ աղոթք պիտի անի քեզ գտնելու ժամանակին, իրավի, եթե շատ ջրերի հեղեղներ էլ ելնեն, չպիտի հասնեն նրան, դու ես իմ ապաստանը, նեղությունից կպահես ինձ, ազատության երգերով կշրջապատես ինձ, կուսուցանեմ քեզ եւ կսովորեցնեմ քեզ այն ճանապարհը, որով պիտի գնաս, կխրատեմ քեզ, իմ աչքը քեզ վրա կլինի, մի եղիր ձիու պես եւ ջորու նման, որոնք միտք չունեն եւ նրանց կզակների մեջ սանձ ու պախուրց պետք է դնել, որ քեզ մոտենան, շատ տանջանքներ կան ամբարիշտի համար, բայց նա ով հույսը դրել է Տիրոջ վրա, ողորմությունը կշրջապատի նրան, ուրախացեք Տիրոջով եւ ցնծացեք ով արդարներ եւ ցնծությամբ աղաղակեք բոլորդ, որ ուղիղ եք սրտով։